Ասում են, երջանկությունը սկսվում է արևածագը տեսնելու կարողությամբ, բայց արևածագը երջանկությունը բերում միայն խաղաղ երկնքում։ Այո, մենք կրկին հայացք ուղղեցինք դեպի երկինք, բայց այս անգամ հզոր աչքով պետք է հետախուզենք այն։ Ողջույն, հանրայինի եթերում մարտիկ հաղորդաշարն է, և ձեզ հետ է Տիգրան Մակարյանը։ Երևի թե երջանկությունն ինքնին մի քանի կարևոր բաղադրիչների համագումար է։ Երբ ապրում ես խաղաղության մեջ, դե ինչպես ասում են, խաղաղ երկնքի տակ, բայց բացի այդ, խաղաղ ես ինքդ քեզ հետ, այսինքն քեզ համար ստեղծված հոգու տաճար ունես։ Այսօր հենց այս մասին էլ պիտի խոսենք։ Հաղորդման հերոսի, մեր աչքի ընկած մարտիկի հետ կսավառնենք երկինքներում, կհետախուզենք անվտանգությունը։ Իմիջայլուց խոսելու ենք լեգենդար մի զենքի մասին, որի հանդեպ մեր հասարակության հետաքրքրությունը կրկնակի բուրն է դարձել հայոց բանակի 20-ամյակին նվիրված զորահանդեսից հետո։ Իսկ հետո կանդրադառնանք հոգու համար նախատեսված տաճարին, թե որն է դա, թող անակնկալ լինի, այսօրվա մարտիկը օրիգինալ ավարտ է խոստանում։ Դե, գնացինք մեր մարտիկին, Վահագն Հայրապետյանին գտնելու։ Ողջույն, պարոն մայոր, մարտիկ հաղորդաշարը ողջունում է ձեզ։ Այսօր մեր հաղորդման հերոսն է ռադիոտեխնիկական մարտկոցի օպերատորների ջոկի հրամանատար կրսեր սերժանտ Հայրապետյանը։ Կբնութագրեք նրան։ Բարեխի Սինցարեող է, աշկի ընկնում լավագույն կողմերով, ծառայությունը տանում է առանց թերությունների և բարձր պատասխանատվությամբ։ Շնորհակալություն, կօգնեք գտնենք նրան։ Ճիշտ այդպես։ Պարոն մայոր, ռադիոտեխնիկական մարտկոցի անձնակազմի հետ անցկացում պարապմունք տեխնիկական պատրաստությունից։ Պարապմունքի ղեկավար կապիտան Արստեն։ Ազատ։ Կրտսեր սերժանտ Հայրապետյան։ Ես։ Ուզմոտ։ Պարոն մայոր, կրտսեր սերժանտ Հայրապետյան ներկայացավ ձեր հրամանով։ Ահա ձեր փնտրած զինվորը, կրտսեր սերժանտ Հայրապետյան։ Ողջույն, Վահագ։ Մարտիկ հաղորդաշարը ողջունում է քեզ, քանի որ մենք այստեղ ենք եկել, որպեսզի ծանոթանանք քո բանակային առօրյային, կարծում եմ պարոն մայորը թույլ կտա, որպեսզի քեզ մի որոշ ժամանակով ազատենք դասերից և ծանոթանանք։ Այո, երբ գնացիք։ Վահագի մասին դեռ շատեր եք խոսեն, ընկերները, հրամանատարները, ինքն էլ իրեն կողքից նայելով հաստատ որոշ գնահատականներ կտա։ Այս զորամասում հայոց բանակի մի նոր նվիրյալ սպա է ծնվում, բայց կարծում ենք ավելի փորձառու, հասուն մարդու հայացք է անհրաժեշտ, որպեսզի պարզի, ճիշտ են մեր դիտարկումները, թե ոչ։ Գտակ պարոն փոխգնդապետ։ Վահագ ջան, ծանոթացիր Հայաստանի Հանրապետության վասակավոր արտիստ Բագրատ Գևորգյան։ Կրտսեր սերժանտ, շատ ուրախ եմ։ Ինչքան ժամանակ է ծառայում ես այստեղ։ Մոտ 20 ամիս։ 20 ամիս, այսինքն մնաց 4 ամիս քեզ, հա։ Այո։ Հիմա ձեր հարաբերությունները, ասենք, ձեր հարմանատարը ինչպես է։ Իրեն հարգում եք, թե վախենում եք։ Այս անկեղծ հարցը։ Սկզբից հարգում ենք, հետո վախենում։ Ասելով վախ կա, բայց այդքան սարսափելի չի վերադարձ կարծում եմ, չէ՞։ Իմաստուններից մեկն ասել է, գնահատման հարցերում վախը վատ խորհրդատու է։ Ոչ մի դեպքում չի կարելի թույլ տալ, որպեսզի վախը թելադրի խելքին։ Կարծես Վահագի մոտ դա հաջողվել է։ Առաջին հերթին գործում է միտքը, որը հիրավի պահանջում է մեծարանքով և հարգանքով վերաբերվել մեր բանակն իրենց ուսերին տանող հրամանատարներին։ Կարծում ենք բանակում ամեն ինչ 10 անգամ ավելի արագ կզարգանա, եթե յուրաքանչյուր զինվոր անկեղծորեն գիտակցի, թե ինչ ծանր աշխատանք են կատարում իրենց հրամանատարները։ Կյանքի մեծ մասն անցկացնում են ոչ թե տանը ընտանիքի կողքին, այլ զորամասում, հայրենիքի համար։ Զինվորականներն այդ առումով կատակում են, ասում են, բոլորի երեխաները մեծանում են բնական, իսկ իրենց երեխաները շատ անակնկալ։ Հաղթանակած բանակի զինվորը վաղ չպետք է ունենա, ամենակարևորը հարգանք։ Եթե հարգեցիր քո ղեկավարին, համապատասխան հարգանքը կստանաս նրա կողմից։ Մեր հյուրը Հայաստանի հնագույն թատրոններից մեկի, չէ, պարզապես հնագույն չէ, այլ հայոց առաջին Արտաշատի թատրոնի դերասան է։ Այսինքն մեր թատերարվեստի ակունքները վառ պահող ճրակներից մեկը հենց նրա ձեռքերում է։ Նման հետաքրքիր թեմային առնչվող մարդուն բնական է բազմաթիվ հարցեր ունեինք, բայց պարոն Գևորգյանը այսպես ասաց. «Ես հյուր եմ, իսկ օրը Վահագինն է. Իմ մասին ես ամեն ինչ գիտեմ, այ թե Վահագն ինչ է անում, դա էլ ինձ է շատ հետաքրքիր, այնպես որ»։ Ուզեմ նաև տեսնեմ, թե ձեր առօրյան ինչպես անցնում, ինչով եք զբաղվում, ձեր ծնունդը, ձեր ապրելակերպը, որտեղ եք քնում, ինչ պայմաններում, մաքրությունը, այդ ամեն ինչից հետաքրքրում է, որովհետև ես անկեղծ ասեմ, նայում եմ հաղորդաշարը, նայում եմ զինվորների մասին, բայց ուզում եմ եւս մեկ անգամ ես իմ աչքով տեսնեմ եւ համոզեմ դրան։
Գնացինք։ Ամենաբարձր հարկերում գործող Զենիթի հարթերային համակարգերից եւ ամենահզորը S300 համակարգն է, որի մասին էլ այսօր կխոսենք, որի հետ էլ անմիջապես գործ ունի Մարտիկի հերոսը։ Արգարժան, կսես Սերժան ջան, ես քեզ անկես պետք է հարցեմ, այսինքն ես ինչ որս է տեսնում, չէ՞ ես։ Հարցիրներ, ռակետներ ձեր ասածը։ Եթե ինչ որ բան կող գախտիկա պետական կարող է չասել։ Դե բնական։ Իհարկե, դա բնական է։ Սրանք սրանք ինչ են այս։ Եթե չեմ սխալվում, սրանք S300 հարթիրներն են, չէ՞։ S300-ը դիվիզիոն համալինն ընդհանուր։ Մենք ունենք հարթիրներ, որոնք նախատեսված են հակառակորդային ուժի վերահսման համար։ Ունենք երկու տիպի հարթիրներ՝ K տիպի, R տիպի։ Մեկը 45 կիլոմետր հեռավորության համար նախատեսված, մեկը 75, այսինքն գահված է նշանակետի հեռավորությունից։ Դա արդեն տվյալ պահին որոշումա մեր անձնակազմը։ Տասնյակ երկրներ ողջ աշխարհում ցանկանում են S300 ունենալ։ Պատճառը պարզ է. S300-ը օթային հարձակումներից պաշտպանվելու աշխարհի ամենաարդյունավետ միջոցն է։ S300 համակարգը իր ստեղծման օրից հատուկ տեղ զբաղեցրեց հակաօթային զենքերի շարքում, ինչը զենքի տակտիկատեխնիկական բարձր որակների եւ մոդեռնիզացման համար ընձեռվող լայն հնարավորությունների շնորհիվ է։ Իսկ հիմա ինքնաթիռ անցավ։ Ենթադրենք անցավ մեն։ Այդ ինքնաթիռը դուք որս եք արդեն։ Ենթադրենք չտամ ինքնաթիռը ենթադրենք։ Չէ, ներքևը արդեն ենք գիտեն։ Այո, հետևում է։ Հա։ Սայր կարևոր։ Չխփել մեզ։ Մեզ այդ դիտակետն էլ կարծում եմ կներկայացնես, չէ՞։ Այո։ Որտեվ կարծում եմ թե ինձ թե պարոն Գևորգյան շատ հետաքրքիր կլինի դիտակետը։ Այո, իհարկե։ Սա ռադարա չէ՞ երևի։ Ցածր բարձրությունի համար նախատեսված անտենա ինքը։ Ինքը 360 աստիճան պատտվում է։ Համակարգի ամենակարևոր էլեմենտն էր բազմաֆունկցիոնալ ռադիոլոկացիոն կայանը։ Այն ապահովում էր օթային տարածքի շրջանաձև արագ դիտարկում եւ միաժամանակ մի քանի թիրախ էր ուղեկցում։ Ես օրինակ երբևիցե մոտիկի չէի տեսել։ S300, հա, S300 հերթիները շատ հանգ այդ։ Մոտիկի, հա, լսել էի, բայց երբեք չէի տեսել։ Իսկ կարող եմ քիչ ավելի մոտիկ, թե չի կարելի։ Հա, կարող ենք, չէ։ Դեռ մի քիչ մոտիկ մեկ ձև տանք, էլի մտ կապնենք։ Սա փաստորեն արդեն պատրաստի է, հա՞։ Այո, քանի որ հիմա մեր զորամասը մարտական հերթապահության մեջ է, դրա համար մենք պատրաստ ենք։ Իսկ կանգնած է մնում, սա մեջ է մնում, մեջ ծառագետը։ Հա, մեջից դուրս է։ Համակարգը ի վիճակի է թիրախներ խոցել 10 մետրից մինչև 30 կիլոմետր բարձրության եւ 150 կիլոմետր հեռավորության վրա։ Սրանք ունիկալ հնարավորություններ են, հատկապես եթե հաշվի առնենք, որ ամերիկյան պատրիոտի խոցման ստորին բարձրությունը սկսվում է ընդամենը 60 մետրից։ Ունիկալ է նաև այն, որ ի տարբերություն Պատրիոտի S300-ը պահպանման համար մեծ ծախսեր չի պահանջում։ Հրթիռը առանց սպասարկման հնարավոր է պահել կոնտեյներում 15 տարի։ Մեջը հիմա անոթ տարածությունն է, ռակետը որ մեջը պահպանում է։ Անոթ տարածությունը վակում է, այն։ Մեջը վակում։ Հա, այդպես է, չգիտեմ։ Վերևում հերմետիկ կափարիչ կա, որի ներսում հատուկ պայթուցիկն է։ Մեկնարկի ժամանակ պայթուցիկն աշխատում է, հերմետիկ կափարիչը պայթում է եւ հրթիռը թռչում է 30 մետր բարձրության վրա։ Հետո միանում են գազադինամիկ ռեկերը, հրթիռը թեքվում է թիրախի ուղղությամբ եւ ցածր բարձրությունների դեպքում թիրախը խոցում է վերևից։ Սա սարսափելի է օթաչուի համար, քանի որ 100% անոց մահ է։ Նա չի կարող անգամ կատապուլտով դուրս թռչել ինքնաթիռից։ Լավ, ենթադրենք ասենք թե հերթական ինչ-որ տագնապատերվում։ Տագնապի ընթացքում սրանք կանգնում են, թե մենք որոշակի քանակով կանգնում են ուղայած դիրքում, բայց ոչ բոլորը։ Ոչ բոլորը, որքան որ հարկավոր է։ Իսկ ասենք որ դեպքում է սրանք կանգնում, ասենք թե ուղայած, այս որը պարկած է։ Պատերազմական իրավիճակ։ Միմիայի։ Միմիայի։ Բոլորը որ պետք է կանգնեն, պատերազմական իրավիճակ։ Եվ դա տեղում ընդամենը 5 րոպե դու կարող ես սրան դերել մարտական վիճակ։ Մարտական վիճակի բերենք 5 րոպե։ Հանուր դիվիզիոնը։ S300-ը ճանապարհային վիճակից մարտական վիճակի վերելու համար ընդամենը 5 րոպե էր պահանջվում։ Նման ցուցանիշներ չուներ աշխարհի որևէ համակարգ։ S300-ը կարող է խոցել բալիստիկ, աերոբալիստիկ հրթիռներից մինչև ավիացիա, թևավոր հրթիռներ։ Օթային հարձակման միջոցների ողջ տեսականին այս համակարգի խոցման տիրույթում է։ Ընդանենք ասենք ինքնաթիռ գալիս։ Մեն կողմից կամ մեն կողմից նրանց ժամանակաչափը եւ սրա 5 րոպեն համակցումը մենք կարող ենք ասենք դուք կարող եք խփել այդ ինքնաթիռին։ Եթե 5 րոպեվա մեջ տեղավորվում եք, ես ենթադրենք երևի ամենակարևոր հարցը։ Հա, ասենք դեռ նախ թռնում է ինքնաթիռը եկել այն դեղից 20 կիլոմետր արդեն եկել է։ Դուք ասում եք 5 րոպեվա ընթացքում խփել այդ ինքնաթիռին։ Աբա հանականաբար, ասենք ժամանակը բավարարում է։ Ժամանակը բավարարում է։ Ահա, այդ է կարևոր բանը, իմանանք էլի։ Սա էլ իմանանք։ Արագությունը շատ բարձր է դրանից։ Ավելի արագ է, քան ինքնաթիռին։ Հա։ Միջազգային շուկայում S300 Զենիթ հարթիռային համակարգերի գլխավոր մրցակիցն է ամերիկյան Պատրիոտը։
Աբու Դաբիի Զենքի միջազգային շուկայում այս 300 համակարգը իրականացնում էր զենիթահրթիռային ցուցադրական կրակոցներ։ Ամերիկյան մրցակիցները զորավարժարան բաց թողեցին մեքենա, որի վրա տեղադրված էր ռադիոլոկացիոն ակտիվ խեղումներ առաջացնող տեխնիկա։ Էլեկտրոնային ուժեղ հակազդեցության պայմաններում այս 300-ը խոցեց թիրախը հենց առաջին հրթիռով։ 1993 թվականին ցուցահանդեսի ժամանակ այս 300-ի գլխավոր նախագծող Բորիս Բունկինը ամերիկյան իր կոլեգաներին չլսված փորձարկում առաջարկեց՝ ժամանակակից թիրախների վրա կրակել ամերիկյան պատրիոտից և ռուսական S-300-ից։ Ամերիկացիները հրաժարվեցին, իսկ ռուս նախագծողը հայտարարեց. Այս 300-ը ոչ միայն գերձայնային արագությամբ թռչող թիրախներ կխոցի, այլև ձեր պատրիոտները կկործանի։ Ասեց ու արեց, բայց իհարկե պատրիոտներ կործանելու կարիք չեղավ, իսկ թիրախը խոցված էր հենց առաջին հրթիռով։ Այդ ժամանակ հակաօդային պաշտպանության որևէ զենք չուներ նման ճշգրտություն։ Երբ նույնը առաջարկվեց անել ամերիկացիներին, նրանք հրաժարվեցին, հասկացան, որ նույնը կրկնել միևնույնը չի ստացվի։ Բարև ձեզ, մենք ձեր հյուրը կներեք, որ ներխուժեցին ձեր տիրապետությունը, ձեզ շատ չենք խանգարի, պարզապես ուզում ենք ծանոթանալ, տեսնենք ապահով կարող ենք քնել, հանգիստ է չէ, և ես գնամ պատմեմ մեր ժողովրդին։ Վահագ ջան, դու կարող ես ասել, մենք հիմա որտեղ ենք գտնվում։ Մենք գտնվում ենք դիվիզիոնի հրամանատարական կետում։ Ահա։ Որտեղ կատարվում է մարտական հերթապահություն։ Ես հիմա քո թույլտվությամբ իհարկե, որովհետև մենք այսօր քո հյուրն ենք, դու մեզ պետք է թույլ տաս, մոտենանք, ծանոթանանք, հա։ Մեր հայրապետյան Վահագի համիջական հրամանատարն եմ, ռադիոտեխնիկական մարտկոցի հրամանատար, նաև այս պահին հերթապահ-մարտական հերթափոխի պետ։ Հերթափոխը կատարում է շուրջօրյա մարտական հերթապահություն, որը ապահովում է ձեր հանգիստ քունը։ Եղա շնորհակալություն։ Իսկ ասենք մեր զինվորի մասին կոնկրետ ինչ կարող եք ասել։ Գրցեր Սերժանտ Հայրապետյանը, ամիջական շփվող, բարձրագույն ավարտ է, գրագետ, խելացի։ Հազար ներողություն, կարող ենք մոտենալ, պարզապես հետաքրքիր է ինձ համար, տեսնեմ ես ամեն ինչը, ինձ ասեք կոնկրետ ինչի է, ինչ որ գաղտնիկա պետք չի ասել, բնականաբար։ Ինչ որ գաղտնիկա իհարկե մենք ձեզ չենք ասի։ Ներողություն, ես դեղին գծերս, ինչ էր նշանակում։ Սա մեր տարածքի երթուղայինն է, որը դեպի բերում է այրոպորտ։ Ինքնաթիռներ, այսինքն որ գալիս են։ Ահա։ Հիմա դուք սա գրանցեցիք, հա, ձեզ ասեցի դու։ Այսինքն եթե ցանկացած օթային տարածք խախտող բան եթե լինի, ձեզ ոնց անմիջապես։ Հա, այն դա կարևոր։ Հասկանալ, այ հասկացա։ Եմ հասկացա։ Շատ բարդ եւ շատ կարեւոր գործ է։ Լավ տիրապետ ունեք, չէ՞ երևի դες գործին։ Ես խնդրում եմ լավ տիրապետ եք, եթե թերի բան կա սովորեք։ Եթե պետք է ես կան սովորեցնեմ, հա։ Եղա, շնորհակալություն։ Չխանգարենք ձեզ։ Վահագ ջան, ես էստեղ տեսնում եմ ուրեմն ցուցանակներ, գրված է թեթև բազմապատկային գրոհիչ։ Սրանցից ինչ-որ մի բան հասկանում ես կոնկրետ։ Ենթադրենք այսպես տամ հարցը, ենթադրենք տարբերակ ես, թե որն անցնում մեր սահմանով, հա, եթե ենթադրենք եկավ ոչ նա այլ սա, թե բոլոր նույն տարբերակ է, բայց մենք, այո, հնարավոր է տարբերակել, բայց ունենք մենք մասնակետներ հենց դրա համար նախատեսված։ Հատուկ կա այդ մասնակետը, որ ինքը տարբերակում է, որ ինքնաթիռ։ Այո, կան մարդիկ, որ նշանակված են։ Գրնուբակոցի չա, թե գրոհիչը, հա, դրանք տարբերան։ Կարծում եմ, երկարության վարձության եւ այս թևերի բացվածքի կարելի է արդեն կռահել, եթե դիլապետ ես, թե որ ինքնաթիռը ինչ։ Բայց այդ ձայնից նաեւ անկամ ձայնից էլ տարբերում։ Անկամ ձայնից տարբերում, այո։ Բայց իսկ քո աշխատանքը որտեղ է դեր ունենում, դու որտեղ ես անցկացնում։ Եկեք ցույց կտամ։ Մեծ կոնկրետ քո աշխատանքի վայր։ Այո, կնանք աշխատանք։ F2 խցիկում ենք մենք գտնվում։ Այստեղ նստած է մեր մարտական հաշվարկը։ Ահա։ Առաջի սպան, որտեղ նստած է, արցակման սպան է։ Երկրորդ սպան՝ հայտնաբերման եւ նշանակության սպա։ Երրորդ սպան՝ գրավման սպան է։ Եվ սա իմ տեղն է։ Ես պետք է ուղեցեմ ինքնաթիռներին։ Վահագ ջան, մի հարց տամ։ Ընդհանրապես ասում են, դու ասեք ոստնե երևի թե, ասում են որ այստեղ գտնվել է վտանգավորը, որտեղ ասում են որ ռադիացիա կա, այդպեսի բան կա այստեղ։ Այդպես բան չկա, ընդհակառակը այստեղ ավելի ապահով է, եթե օդի մեջ լինի քիմիական վարակվածություն, այստեղ այն մեկուսացված է, այստեղ տարածքը ավելի անգամ այդ կարգի։ Այս 300-ի համար նորմալ է համարվում, երբ մեկ թիրախը խոցվում է մեկ հրթիռով։ Նման ճշգրտություն աշխարհում դեռ ոչ մի տեղ չկա։
Իսկ օրինակ Իրաքյան պատերազմի ժամանակ այնպես ստացվեց, որ թվով 1 սկաթ հրթիռ փոցելու համար պահանջվում էր Պատրիոտի 8-ից 12 հրթիռ, ինչը որևէ բանական հաշվարկների չի ենթարկվում։ Ինչու՞, բացատրենք։ Օրինակ այս 300-ի փորձարկման համար, որպես թիրախ բաց են թողնվում 5 մոդելի հրթիռներ, որոնք պետք է խոցվեն այս 300-ի կողմից։ Ընդ որում, որպես թիրախ բաց թողնված հրթիռները, ի տարբերություն ուղիղ գծով թռչող սկաթ հրթիռի, մշտապես մանյովրում են, բայց միևնույն է, այս 300-ը խոցում է թիրախը միայն 1 հրթիռով։ Մենք գտնվում ենք օթային դիտարկման կետում, որտեղ հերթապահում է շարքային Սերոփյանը։ Ես ուղղակի մի բան չհասկացել եմ, թե այստեղ այսքան հրթիռներ կան տեղադրված տարբեր տեսակի, ինչի համար է դեպքում այս իգլան պետք։ Այս ստրելան հիմնականում նախատեսված է այս 300 համալիրի պաշտպանության համար։ Այսինքն ձեր այս տարածքը պահպանում է տարածքը ցածր բարձրություններում թռչող հակառակորդի ինքնաթիռներ ոչացնելու համար, ինքնաթիռներ ուղղաթիռներ, որտեղ ավելի հարմար է ստրելայը ոչացնել ցածր բարձրություններում գտնվող հակառակորդի օբյեկտները, քան այս 300 համալիրով։ Դու հիմնականում, ուրեմն այս բանի զենքի վրա է սա, թե դու էլ կարող ես ասենք թե այնտեղ։ Ոչ։ Միայն սա, քո մասնագիտությունը սա է։ Դե մի հատ բարևի ձեր ընտանիքին։ Բարև մամ ջան։ Մոտ ամեն ինչ նորմալ է, ես ձեզ շատ կարոթել եմ, շատ կուզեի նրանց նորից տեսնել։ Ահա, ի՞նչ ես ասում։ Տեսնես։ Ինչ կարես ծառայել։ 16 ամիս։ Բայց բան չունես։ Բան չունես։ Դե քեզ բարի ծառայություն տղա ջան։ Լավ, այս երեխեքը այսքան աշխատում են, 24 ժամ հերթապահությունը, բայց իրենք չեն հանգստանում, անհանգստացավ մեջյուրը։ Իհարկե հանգստանում են, պարոն Գևորքյան, բա որտեղ, հարցրեց նա։ Ցույց տվեք, տեսնեմ, որ ես էլ միշտ հանգիստ քնեմ։ Այստեղ, պարոն Գևորքյան, ահա։ Ասեմ, որ իմանաք, հարգելիներս, նպատակային, որ սա ձև չի, կարող եք ինքներդ գալ եւ տեսնել, իրոք շատ տաք այստեղ, կարող ենք անգամ համվել։ Պարոն Գևորքյան, դուք ծառայել եք։ Այո, իհարկե։ Չասեմ ցավոք սրտի, բայց էլի հայրենիքի համար ծառայել սովետական բանակում եւ ծառայել եմ ես Գերմանիայի դեմոկրատական հանրապետությունում։ Ես ինքս խոհարար եմ եղել, դա էլ ասեմ, ոչ թե մտածված եմ գնացել խոհարար, ինձ տարա սովորեցրեցին բանակում եւ դարձել եմ խոհարար։ Ծառայել եմ 2 տարի Գերմանիայում։ Այսինքն ճաշանում ես կարող եք օգնել որպես խորհրդանակ եւ համերը եւ ռացիոնը եւ պորցիաները ես շատ լավ գիտեմ, այնպես որ համոզվենք եւս մեկ անգամ թե ինչպես է սրվում մեր զինվորը։ Իսկ այժմ Վահագ ջան, ցույց տուր թե որտեղ ես դու քնում։ Քնում այս առաջին։ Հա, մոտենանք առաջին։ Այստեղ։ Նկատել եք ինչպես կոկիկ են հարդարված։ Ես ասի ուրական պարտական բան, ես իմ ժամանակ էլ էսպես էր ուրակեց ասեմ։ Միշտ դի կոկիկ լիներ հավաքված մաքուր։ Իսկ հաճախականությունը բաղնիկի, ես մոտ ինչպես է։ Ոնց որ նախատեսված է շաբաթը։ Մի անգամ շաբաթ օրերը։ Այո, անպայման։ Բարարում այդքանս ես։ Եվ շաբաթը մեկ անգամ փոխում եք սպիտակ եղանը։ Այո, իհարկե, շաբաթը մեկ անգամ փոխում եք սպիտակ եղանը։ Անձնական հիգիենան շատ կարևոր է։ Դրանից եւ կախված է զինվորի առողջականը եւ հոգեկանը զինվորի եւ նրա ծառայությանը։ Դրանից շատ մեծ բան ական։ Հիգիենան դա շատ մեծ բան։ Ես այստեղ ինձ մի շատ հարազատ վայր տեսա։ Իսկ ժամանակ ունենում եք ձեզ կոփելու, մարմնամարզվելու համար։ Եթե մի բան նկատմամբ սերունես, ժամանակ միշտ է կգտնես։ Պարզվեց մեր հարգարժան հյուրը բացի իր կյանքի գլխավոր մասնագիտությունից թաքնված տաղանդներ էլ ունի։ Խորանցալում նաև խոհարար է եղել։ Ինչ եք կարծում, կարելի է խոհարարին բերել զորամաս եւ ցույց չտալ ճաշարանը։ Իհարկե անհնար է։ Երչապետ գերմիր ճաշանախնան վերան։ Ես հաճախ եմ տանը սիրում ես սուպերը մակարոնով վերմիշելով։ Ես ուրեմն բախտից մակրոնը սուպ եղավ եւ շատ համեղ է, անկեղծ եմ ասում։ Դու էլ փորձի, դես իրոք շատ համեղ է։ Լավ։ Դե մեզ էլ բարի ախորժակ։ Երկար ճանապարից առաջ ուժերը վերականգնեցինք։ Կրսես Սերժան Հարապետյան։ Իզ մոտ։ Պարոն Փողնդապետ, Կրսես Սերժան Հարապետյան ներկայացավ ձեր ժամանակ։
Yüzör, hafsar. Zgaz. Kırsır serjant harap etyarin. Barek hiç zarayıcan. Martakan patrasyan barzır zer berimleri. Yev barzır karkapayıcan hamar dramatrumem. İngor hırakusakan arsakur. Zaramem Hayastani harap etyusyanı. Azat. Պատվո դապքերի ներքով Վահագը ստացավ իր վաստակած պարգևատրումը եւ տրամադրվեցինք, որ պետք է տուն գնանք, բայց խոստացել էինք, չէ՞, որ օրիգինալ ավարտ պետք է ունենանք, որի հեղինակն էլ մեր հյուրը եղավ։ Այս այլ մեր Արտաշատի պետական թատրոնը, բարև ձեզ, Տիկին Գեղանուշ։ Բարև ձեզ։ Մեր թատրոնի տնօրենը Տիկին Գեղանուշը։ Նախ երեխաներ, իմ բալիկներ, ժամանակին ես էլ եմ զինվորի մայր եղել, երկու տղաներս էլ ծառայել են, եւ ըստ որում ուզում եմ ասել, որ մեծը 1988-ի ԱՀԵ օրերին ծառայում էր Բաքվում, դե պատկերացրեք, թե ինչպիսի զգացումներ, ինչպիսի ապրումներ են կունեցել ես, իմ մտերիմները, իմ տղայի ճակատագրի համար, իսկ հիմա դուք եք ծառայում, ձեզ մեծ պատիվ է վստահված պաշտպանել մեր հայրենիքի սահմանները, լինել հայրենիքի զինվոր։ Յուրաքանչյուր մայր, երբ տղա է ունենում, պիտի իմանա, որ տղան դառնալու է հայրենիքի զինվոր, հայրենիքի պաշտպան։ Ես ուզում եմ, որ ձեր ծառայությունը անփորձանք լինի։ Բարի վերադարձ ձեր մայրերի եւ մեր երկը։ Իսկ հիմա մենք ծանոթանանք մեր թատրոնի հետ։ Ասում են, թատրոնը սկսվում է հանդերձասրահից։ Կարծում ենք, իրական թատրոնը արվեստի իր ողջ ուժով սկսում է գործել միայն այն պահին, երբ հանդիսականի մոտ ցանկություն է ծնվում մտնել թատրոն։ Մեզ մոտ այդ ցանկությունը շատ մեծ էր։ Եկեք մեզ հետ, թող ձեզ մոտ էլ ծնվի թատրոնում լինելու երանելի զգացողությունը։ Ծանոթանանք պատմությանը, իրականում լեգենդին։ Մենք գտնվում ենք Արտաշատի թատրոնում։ Ողջ հայ թատրոնը, ինչպիսին եղել է եւ կա այսօր, ծնվել է հենց այստեղից, մոտ 2100 տարի առաջ, հայոց առաջին մայրաքաղաք Արտաշատում։ Նստած է Արտավազ թագավորը, նստած է թագուին եւ իր քույրը։ Տեսարան այսպիսին է, ուրեմն ինքը այս դերասանը տեսնում է գլուխը, սա բուտաֆորական գլուխ չի։ Աս ներկայացման Եվրիպիդեսի պիտի լինի բուտաֆորական գլուխը, որտեղ կտրվում է, Բաքոսունը կտրում են գլուխը եւ վերում է, որպեսզի ներկայացման տասկում։ Սա իրական կրասոսի գլուխն է զորավար։ Խարանի ճակատամարտում, երբ որ պարտերները ճակատամարտում են հռոմեացիների դեմ, խարանի ճակատամարտում պարտերները հաղթանակ են տալու։ Հայերը լինում են զինակից այդ ժամանակ պարտերների հետ։ Հիմա որպեսզի ավելի ապացուցեն իրենց միացնություն դաշինքը պարտերների հետ, ընթացքում Սուրեն Զորավարը բերում է ուրեմն կտրված կրասոսի գլուխը, հանձնում է դերասան Յասոնին, որը հույնի ազգությամբ, դերասան Յասոնը բերում է, Յասոնը ներկայացնում է գլուխը Արտավազ թագավորին, իսկ նրանց թագավորն էլ եղել է Որոդեսը, պարտեվական թագը Որոդեսը, եւ այստեղ ավելի է կնքվում դաշինքը, ինչպես տեսնում եք, կան հայ զինվորներ, կան պարտեր զինվորներ։ Սա այդ նկարն է, եղել է դեպքում մեր թվարկումից առաջ 53 թվականին, եւ հենց այստեղ կարող ենք ասել, որ այստեղից ծնվեց հայ թատրոնը, ոչ միայն Արտաշատի թատրոնը, ընդհանրապես հայ թատրոնը։ Պլուտարքոսի վկայությամբ Արտավազդ Բ-ի ժամանակ Արտաշատի թատրոնն ունեցել է պալատական ազնվական բնույթ։ Արտավազդը նաեւ հորինում էր ողբերգություններ եւ ճառեր գրում հունարեն։ Թատրոնը ծնվել է Հունաստանում, այս մասին ամբողջ աշխարհը գիտի։ Հույներից հետո Քրիստոսից առաջ 53 թվականին մենք ենք, որ թատրոն ենք ունեցել։ Սա միայն մենք գիտենք, այն էլ ոչ բոլորս։ Պատկերացնում եք, եթե մեր հակամարտող հարևանները նման մի պատմական փաստ ունենային, հիմա ինչ աղմուկ էին բարձրացրել ամբողջ աշխարհում, իսկ մենք անգամ ինքներս հաճախ չգիտենք այս մասին։ Թատրոնը տաճար է, հոգու, սրտի, մտքերի տաճար։ Թատրոնում պետք է զգույշ լինել, որպեսզի չխաթարվի սիրո խորհրդավոր միստերիան, քանի որ հենց այդ խորհրդի շնորհիվ թատրոնը թևեր է տալիս յուրաքանչյուրին, ով սկսում է իրեն սիրել։ Եթե կարողացաք զգալ թատրոնի խորհուրդը, սիրեցիք ներկայացումներ դիտել, կյանքը հաստատ ավելի գունեղ, գուցե նաև իմաստուն կդառնա։ Պարոն Գևորքյանի շնորհիվ Վահագը սիրեց թատրոնը, մարդկանց, ովքեր ապրում եւ աշխատում են այնտեղ։ Նա զգաց, թե որն է թատրոնի հաղորդած ոգեղենությունը, եւ այդ ոգեղենությունը իր հետ տուն տարավ։ Վահագին դիմավորելու եւ տեսնելու էին եկել բոլորը՝ հարազատները, եղբայրները, անգամ ընկերները, բայց իր կյանքի գլխավոր մարդիկ ծնողները նրա կողքին լինել չէին կարող։ Նրանք Հայաստանում չեն ապրում։ Ծնողների փոխարեն մեզ եւ Վահագին դիմավորեց մորաքույրը։ Վահագի համար բանակային որևէ իրավիճակ հաստատ անակնկալ չի եղել, որովհետև բոլոր այս տղաները, ում հիմա տեսնում եք, նրանից առաջ արդեն ծառայել են։
ծառայել են, խորհուրդներ տվել, ուղղորդել եւ օգնել Վահագին։ Իմիջելուց Վահագի ընկերներից ոմանք բարեխիղճ ծառայության համար մեդալներ ունեն, պատվոգրեր։ Հենց այդ ավանդույթն էլ երևի թե շարունակում է Վահագը, այսօր ճանաչվելով Զորամասի լավագույն զինվոր։ Երբ ընկերներդ կողքիդ են, քեզ շատ ապահով ու հանգիստ ես զգում, բայց միևնույն է, ամեն ինչ կիսատ է, եթե չկան ամենակարևոր մարդիկ, ծնողները։ Այդ սխալն ուղղեց ժամանակակից զարգացած տեխնիկան՝ Skype-ով ուղիղ կապ հաստատեցինք ծնողների հետ։ Երբ ծնողների հետ զրույցից հետո Վահագին հարցրինք, թե ծառայության ավարտից հետո արդյոք գնալու է ծնողների մոտ, թե ոչ, նա պատասխանեց. «Մի փոքր ավելի ուշ ծնողներս հետ կգան տուն»։ Ասում են, մարդիկ ծնվում են կոնկրետ առաքելությամբ։ Բայց կյանք, նա մենք հայլափոխին ապացուցում է, որ շատ ավելի հաճախ մենք ժառանգում եւ շարունակում ենք այն, ինչ ստանում ենք մեր շրջապատող իրականությունից։ Իսկ հանրային եթերում մարտիկ հաղորդաշարներ եւ ձեզ հետ էր Տիգրան Մակարյանը։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Կյանքս կտամ հայրենիքիս, հոգիս Աստծուն պատիվս ինձ, զենքս որդուս, իսկ սերս մայրերին կտամ։ Ապարտայած բարի ժպիտ, վերջին խոսքեր պատիվ ունեմ, բիբլիական մասուսի պես, դուք միշտ հզոր, այո, սպաներ, պատիվ ունեմ։